Ողջույն հարգելի կույսեր, սա ձեր հորոսկոպն է փետրվար ամսվա համար։ Փետրվար ամսին ձեզ մոտ ակտիվ է 7-րդ տունը։ Դա նոր սերն է, նոր հարաբերությունները, դա դատական գործընթացներն են նաև դուք եւ դիմացինը։ Դա կլինի հաճախորդ, դա կլինի որևիցե մարդիկ, ովքեր որ ձեր շրջապատում կլինեն այդ ընթացքում, ավելի շատ շփում կունենաք, ավելի այստեղ մոլորակներ կան, որոնք որ մտնում են այդ տուն, իհարկե նոր սեր են ձեզ տալիս, նոր հարաբերություններ են ձեզ տալիս, ընտանիքում եւս, ովքեր որ ամուսնացած են, դա կարող է տալ ձեզ նաև երկրորդ երեխա, եթե ցանկանում եք։ Երբ որ շատ մոլորակներ են գալիս մեկ տուն, դա նշանակում է ոնց որ այդ տունը ավելի ակտիվ է լինում եւ դա ձեզ հաջողություն է բերում հատկապես այդ տան հետ կապված հարցերը։ Եվ այսպեսով սկսենք հենց առաջին օրվանից փետրվարի 1-ին տեղի ունենալու լիալուսին ձեր 12-րդ տանը։ 12-րդ տունը դա ավարտի տունն է հենց եւ լիալուսինն էլ այդպես, ինքը ավարտ է տալիս։ Դա նշանակում է, որ ինչ-որ բաներ ձեզ մոտ կավարտվի։ Դա կարող է լինել պետական հիմնարկության հետ կապված, դա կարող է լինել օտար երկրի հետ կապված, կարող է վերջնական որոշեք, որ տեղափոխվում եք օտար երկիր կամ այնտեղ որից պատասխաններ նաև ստանաք, կամ վերջնական տեղափոխվեք օտար երկիր ապրելու կամ մեկ այլ երկիր, որտեղ դուք եք, հիմա փոխեք ձեր քաղաքը նաև։ Սա եթե մեկուսացել եք եւ ինչ-որ գործեր եք անում, ապա դա եւս կարող է ավարտվել։ Վերջնական կարող է այստեղ նաեւ լուսավորվի, վերջնական իմանաք ձեր առողջության հետ կապված հարցերը եւ զբաղվեք դրանով, զբաղվեք ձեր առողջությամբ։ Ավելի մանրամասն ես կխոսեմ առանձին տեսանյութում, գիտեք, որ լինում է առանձին տեսանյութեր նորալուսնի եւ լիալուսնի վերաբերյալ, եթե այս ալիքում չի լինում, ապա լինում է լուսնային ալիքում, կարող եք այնտեղ նայել, որովհետեւ դա լուսնին է վերաբերվում, շատ ժամանակ այնտեղ պետք է լինի, բայց տեղադրում եմ նաեւ այստեղ։ Եվ փետրվարի 6-ին Մերկուրին է մտնում ձեր 7-րդ տուն։ Մերկուրին դա ընդհանրապես 7-րդ տունը դա ոնց որ մեր դիսցինդենտն է, ովքեր որ իրենց քարտեզը գիտեն, ապա դա ձեր դիմացն է։ Եվ դա շատ լավ է, ովքեր որ զբաղվում են մամուլով, որից է գիտությամբ, նաև եթե ունեք հարցեր կամ հանդիպումներ, որովից է տեխնոլոգիայի հետ կապված, մտավորականների հետ կապված, ապա այդ հանդիպումները հիանալի կանցնեն ավելի թեթև եւ եթե ուզում եք, ոնց որ կկարողանաք այդ մարդկանց հանդիպել։ Բավականին ակտիվ կլինեք, շատ մարդկանց հետ կշփվեք, դե դուք եք սա եւ դիմացին է, այնպես որ բավականին շատ մարդկանց հետ կշփվեք, կարող նոր ծանոթություններ են, սա նաեւ կարող է դուք եք հաճախորդները եւ իրենց հետ ավելի շատ շփվեք, անդադ հարցեր տան, միգուցե պատվերներ գրանցեք։ Սա նաեւ սերն է։ Նոր սերն է, նոր հարաբերություններ են, սա կարող է ծանոթանալ ապագա ձեր զուգընկերոջ հետ, ամուսնական զուգընկերոջ հետ։ Եթե հատկապես ձեր քարտեզում որության միացում կա, դա բացարձակապես, հիանալի ժամանակ է, որ հանդիպեք ձեր զույգի հետ։ Նաև սա շատ լավ ժամանակ է սոցիալական միջոցառումների համար, հասարակական միջոցառումների, շնորհանդեսների համար։ Եվ եթե ուզում եք գնալ նմանատիպ վայրեր, այցելել նման տեղեր, ապա շատ լավ ժամանակ է։ Եվ հնարավորություն կունենաք հանդիպել նման մարդկանց հետ, այնպիսի համապատասխան մարդկանց հետ, որոնք որ կունենան ձեր հետ նույն հետաքրքրությունները, եւ այդպես կհամագործակցեք կամ կբանակցեք միասին։ Սա նաեւ գործընկերն է, որ կարող եք խոսել, համոզել կամ նաև ուղղակի շփվել եւ պայմանավորվել իրար հետ գործարքի վերաբերյալ։ Դա բիզնեսին է վերաբերվում, նաև իհարկե հաճախորդները։ Սա շատ լավ ժամանակ է պայմանագիր կնքելու, բանակցություններ վարելու, սեմինարների, կոնֆերանսների, սիմպոզիումներ կազմակերպելու համար է շատ լավ, նաև գովազդի համար է շատ լավ։ Եթե իրավաբանական ոլորտի խորհրդատվություններ ունեք այդ ամիս, ապա դա հիանալի է ձեզ համար։ Նաև այստեղ եթե քաղաքացիական հայց եք ուզում ներկայացնել, ապա դա եւս հիանալի է ձեզ համար։ Եվ կարող եք այցելել նման կենտրոններ, որտեղ որ միջոցառումներ են կազմակերպում, ցուցահանդեսներ,
Եվ այնտեղ մշակույթի հետ կապված դա կարող է լինել ձեզ շատ հետաքրքրի եւ կայցելեք նման վայրեր այդ ժամանակահատվածում, դա հենց այնտեղ էլ կարող եք նաեւ շփվել տարբեր մարդկանց հետ։ Եվ փետրվարի 10-ին Վեներան է մտնում նույն տուն, դա հենց ավելի գեղեցկացնում այդ տունը, սիրային առումով բնական է, եւ ավելի շատ շփվող կլինեք եւ հենց այդպես է կարող եք գտնել ձեր երկրորդ կեսին։ Սա նոր ծանոթություն է եւ սիրային առումով եւ մեկ այլ եւ սա գումարի հետ կարող է կապված լինել, այսինքն գործընկեր գտնեք, հաճախորդներ շատ ունենաք եւ շատ գումարներ վաստակեք, միայն սերը չէ Վեներան, այնպես որ եւ գումարային առումով է սա հիանալի լինելու ձեզ համար եւ սիրային առումով։ Դες շատ սեր տանը, դրա համար կարող է երկրորդ երեխա որոշեք ունենալ, ովքեր որ առաջինն է դեռ շատ լավ ժամանակ է արվեստի, զվարճանքի, գովազդի հետ կապված բիզնեսի համար կարող եք բացել, եթե ուզում եք։ Եթե դատարանից որևէ որոշումներ ունեք, սպասում եք պատասխանների, ապա այդ պատասխանները կարող են լինել ձեր օգտին։ Եվ կարող է այստեղ օրինակ Մերկուրիով դուք ծանոթանում եք որևէ մեկի հետ եւ շփվում եք անընդհատ եւ քիչ-քիչ դա վերածվում է ավելի լուրջ հարաբերությունների։ Ավելի զգում եք, որ ավելի շատ եք ուզում իրար հետ խոսել, որովհետև այստեղ ձեր 7-րդ տան մեջ նաև կարմայական հանգույցներն են եւ այնտեղ միանում են Մերկուրին էլ, կարծես թե այստեղ Վեներան էլ է միանում հետո եւ դա կարող է լինել եւ կարմայական հարաբերություններ եւ ճակատագրական հարաբերություններ, այնպես որ ինչ որ մեկը կգա հաստատ ձեր կյանք նոր կյանք սկսելու համար, նոր հարաբերություններ ունենալու համար, ընտանիք կազմելու համար, այնպես որ սպասեք իրեն։ Եվ փետրվարի 14-ին Սատուրն է անցնում Խոյ նշան ըստ ժամային գոտու, միգուցե մեկ այլ ժամային գոտում եք, ամսի 13-ին նաև անցնի Սատուրնը Խոյ նշանում։ Մենք այդ մասին անպայման կխոսենք, փետրվարին բավականին հետաքրքիր միացումներ կան, որոնց մասին ես առանձին կխոսեմ, 1-2 բառով կարող եմ այսպես ասել, բայց ինքը ավելի շատ խոսել է պահանջում, բնական է։ Տեղափոխվում է ձեր 8-րդ տուն։ Դե 8-րդ տունը դա մեր վախերն են, դա պետությունից եկածած գումարներն են եւ կարող է մի փոքր դժվարություններ ստեղծի որևիցե հարցին լուծում տալու համար, օրինակ այնտեղ վարկ ձևակերպելու, պետք է հստակ կարողանաք սահմանել, հստակ հասկանալ, որ դուք եթե վերցեցիք վարկը, ապա այն կկարողանաք մարել, որովհետև Սատուրնը դա ոնց որ չոր մարդ, չոր տնօրեն այդպես, որ ամեն ինչը իր կանոններով պետք է լինի։ Նաև բավական ջանքեր պետք է գործադրեք այստեղ այն ժամանակ, երբ որ պետք է օրինակ դիմեք ալիմենտի համար, դիմեք թոշակ, եւ այլն, այնտեղ բավական շատ գումարներ կան, որոնք ուղղակի պետությունը օգնում է երեխայի վճար եւ այլն։ Մի փոքր կարող են սահմանափակումներ լինեն, կարող են կրճատվել որոշ գումարներ։ Թոշակը չգիտեմ կկպնեն թե չէ, բայց դե ամենայն դեպս խոսակցություններ կան, որ հնարավոր է նաև այդպես։ Դե կարող են բարձրացնել, կարող են նաև իջեցնել, չեմ կարող հստակ ասել։ Կախված է ձեր անձամբ քարտեզում ինչ միացումներ ունի։ Կարող այդ միացումներով Սատուրնը ձեզ ել ավելի լավ հնարավորություն է տալիս։ Սա նաև մարդը գիտակցված շփվում է ոչ մեկի հետ միմիայն ինտիմ հարաբերությունների համար։ Ավելի շատ ոնց որ հարաբերությունները այդտեղ են եւ դա պետք է գիտեք, երբ որ շփվում եք այդպես Սատուրնով պետք է անպայման հետո տանել ամուսնություն, որովհետեւ կարող է սահմանափակել նաեւ շփումը, կարող է այնպես ստացվի, որ իրեն հարմար չի, ձեզ հարմար չի եւ դուք ինքներդ էլ որոշեք, որ կարելի է այս հարաբերություններին վերջ տալ, որովհետեւ անգամ անիմաստ են կամ փախեք հարաբերություն ունենում, Սա նաև մարդու վախերն են, որ դե Սատուրնով մարդու վախերը, դե դա օրինակ կարող է նաև ինչ-որ ձեր աշխատանքի վայրում ձեզ ուղարկեն ոչ վտանգավոր աշխատանքի կամ գաղտնի առաջադրանք տալ և կարելի ասել դուք չեք կարող դրանից հրաժարվել։ Նաև կարող եք այս ժամանակահատվածում, որպես այդպես վախերի հետ կապված, նաև փրկարարական աշխատանքներ անեք, օգնեք ինչ-որ մարդկանց այս ժամանակահատվածում
Եվ եթե գումարի մասին խոսենք, ապա կարող է շատ մեծ շահույթ չունենաք, բայց անհրաժեշտ պարագաների համար գումարը նա կտա։ Միգուցե նաև պետությունից է ինչ-որ օգնություն գա, որով էլ որ կկարողանաք ձեր առաջին անհրաժեշտության պարագաները գնել կամ հոգ տանել ձեր մասին։ Եվ բացի դա էլ սա զույգերի գումարներն են եւ այս ժամանակահատվածում ուղղակի կարող է դուք եւ ձեր զույգը որոշեք առանձնացնել ձեր քարտերը, կարող է անհամաձայնություններ կան, դա կարող է լինել ֆինանսների հետ կապված հարց միայն։ Եվ քանի որ դուք եւս վստահ չեք, հա, որ ձեր քարտեզում նա իրոք գտնվում է 8-րդ տանը, որովհետեւ ավելի շատ սա վերաբերվում է ասցենդենտին, եթե 8-րդ տանն է հստակ, ապա ուղղակի պետք է նայել ձեր քարտեզում ինքը վատ միացումներ ունի թե չունի, որովհետև ամենայն դեպս ուղղակի ուշադիր եղեք յուրաքանչյուր պարագայում, այստեղ լուրջ վնասվածքներ եւ այլն։ Եղեք այն տեղերում, որտեղ որ վնասակար ոչինչ չկա։ Եվ քանի որ Սատուրնը ամեն ինչ սահմանափակում է, ձեզ արդեն Սատուրնի մասին ամեն ինչ ասեցի, ինձ թվում է կարիք չկա արդեն լսելու, եթե սահմանափակում է, հա, դա կարող է լինել նաև սահմանափակում ձեր զույգի կամ ում հաշվին ոնց որ ապրում եք, ով է ձեզ ապահովում ֆինանսապես, իր մոտ կարող է որևիցե հարցեր ֆինանսները մի փոքր կրճատվեն, կչանա։ Եվ կներեք բոլորին եմ մոռանում, որովհետև մեկ այլ տեղ եմ նշել սա, պետք է սկզբում նշեի, դրա համար մոռանում եմ փետրվարի 4-ին, միևնույնն է, հա, ամսվա հետ է կապված կլսեք, փետրվարի 4-ին Ուրանն է լինում ուղղահայաց ձեր 9-րդ տանը։ Դե դա սովորելն է, միգուցե հետ վերադառնաք այն ամեն ինչ, որ սովորում եք, կամ դիպլոմ պաշտպանելու հետ կապված, կամ միգուցե երկիրը, միգուցե քաղաքը, այն կարող եք այդտեղ վերադառնալ, նաև ոչ է կրոնի, եթե ինչ որ բաց եք թողել կամ որոշել եք մեկ այլ կրոն ուսումնասիրել, ապա ոնց որ կվերադառնաք եւս էլի մեր կրոնին։ Եվ այստեղ փետրվարի 17-ին տեղի ունենալու լուսնի խավարում, արևի խավարում, դա հիանալի խավարում է իհարկե, եթե նայենք արևի խավարում, հա, որպես ոչ թե լուսնի, որովհետև սա նորն է սկսում մեր կյանքում եւ դա տեղի ունենալու ձեր 6-րդ տանը, դա ինձ կապված է աշխատանքի հետ, դա պետք է ուղղակի ուշադրություն դարձնել առողջությանը, ընդհանրապես երբ որ ինչ-որ մի մոլորակ է մտնում 6-րդում, դա ցույց է տալիս, որ առողջություն պետք է անպայման ուշադրություն դարձնել, հատկապես խավարումը։ Սա կարող է ձեր աշխատանքը փոխել, ովքեր որ ցանկանում էին, կարող է ձեր առօրյան փոխվել արդեն, ինչ որ մի բան պետք է անեք, որ առօրյան արդեն մեկ այլ ձևով է ընթանալու։ Փետրվարի 18-ին արևն է մտնում ձկներ նշան, դա եւս լինելու է ձեր 7-րդ տունը։ Արևը արդեն ձեր հարաբերությունները ավելի շատ կպարզաբանի, միգուցե ավելի շատ փայլեք, դիմացինը ավելի շատ նկատի ձեզ։ Դե նաև սա կարող է, եթե գործունեությամբ եք զբաղվում որևիցե սոցհարթակներում, ինչ որ գործունեություն եք ծավալում, ապա ոնց որ դուք կերևաք, այդ ձեր գործունեությունը կերևա, հաճախորդների հետ կապը ավելի հավեսով կլինի, ավելի շատ ձեզ կգրեն, ոնց որ կտնան ձեր գործերը եւ ձեզ կգրեն։ Դա է, որ արևը լուսավորում է յուրաքանչյուր բան, նաև սա կարող է լինել պատասխան, որևիցե պատասխան դատական գործերի, որը որ դուք սպասում եք, եւ այստեղ շատ մեծ հավանականություն է, որ այդ պատասխանը ի օգուտ ձեզ կլինի արևով։ Եվ մենք ունենք եւս շատ կարևոր միացում, որի մասին ես առանձին տեսանյութ կանեմ, դա փետրվարի 20-ին է, Սատուրնը միանում Նեպտունի հետ, Խոյ նշանում, դրանք երկու գիգանտ մոլորակներ են, որոնց միացման մասին պետք է ուղղակի առանձին խոսել, դա շատ է փոխելու մարդու կյանքը, շատ, եւ ձեր 8-րդ տունն է դա, եւս էլի շատ կարևոր տուն է, ընդհանրապես 8-րդ տունը դա իր մեջ շատ կարևոր տուն է, հա, ամենակարևոր տունն է, ես կարող եմ ասել, մարդու կյանքին վերաբերվող, ապագային նաև վերաբերվող որոշ չափով։ Ինչ որ բան է, ոնց որ հիմքից քանդվում, նորը կառուցվում, եւ Սատուրնով նորը դա ամուր հիմքեր են,
դա որը որ կկառուցվի։ Առանձին ես կխոսեմ այս մասին առանձին տեսանյութում։ Եվ փետրվարի 26-ին Մերկուրին կլինի հետադարձ եւս ձեր 7-րդ տան մեջ եւ օրինակ եթե ինչ-որ մեկի հետ շփվեք հիմա, միգուցե դադարտակ։ Որը ժամանակ չշփվեք իրար հետ, հետո նորից էլի շարունակեք շփվել։ Կամ եթե դատական գործեր եք սպասում դեռևս չկա մինչև փետրվարի վերջ, ապա դեռ կձգձգվի։ Եվ եթե երկրորդ անգամ եք դիմելու դատական գործընթացի, ապա հիմա շատ լավ ժամանակ է դիմելու համար։ Հետադարձ Մերկուրի ժամանակ, որ դիմեք կրկնակի որևիցե գործունեության համար։ Իսկ եթե դեռ արդեն դիմել էիք, ապա այս ընթացքը պետք է սպասեք։ Պատասխանին պետք է սպասեք։ Այդքան շուտ չի լինի։ Դե հետադարձ Մերկուրիի մասին ես եւս առանձին խոսում եմ։ Եվ փետրվարի 28-ին Մերկուրին է միանում Վեներային եւս ձեր 7-րդ տանը, սա հենց նշանակում է արդեն իրոք միգուցե առաջ գնա ձեր հարաբերությունները, օրինակ, եթե նոր եք շփվում, կզգաք տարբերությունը այդ պահը, հա, երբ որ արդեն իրար են միանում, ավելի շատ շփվում, ավելի միգուցե խոսեք ձեր հարսանիքի մասին, ձեր նշանադրության մասին, ձեր կյանքի մասին, հա, միգուցե ամուսնության առաջարկ ստանաք նաև, չի բացառվում։ Ճիշտ է Մերկուրին հետադարձ է, բայց սիրո հետ կապված դա բացարձակ ոչ մի կապ չունի։ Եվ եթե որևիցե գումարի եք սպասում, ապա դա միայն կարող է ուշանալ։ Այդ ժամանակահատվածում կարող է ինչ-որ մի բան པարզ դառնալ ձեզ, բայց համենայն դեպս այստեղ նաև ուշացում, որովհետև Մերկուրին հետադարձ է։ Դե եթե նայենք աշխատանքի բերումով, գործերի բերումով, որոնք որ անում եք օրինակ դուք եւ հաճախորդները, եթե նման գործեր ունեք, ապա սա կարող է նաեւ ձեզ փառք տալ։ Դուք երևաք, հաջողություն ունենաք այդ գործում։ Այսինքն մարդիկ վերադառնան էլի ձեզ մոտ, որովհետեւ պատվեր կատարելու համար, ոնց որ երկրորդ անգամ վերադառնան։ Հաջողություն կունենաք սիրո մեջ, ընտանիք կազմելու մեջ, հա, ճիշտ մարդու կընտրեք, որպեսզի ընտանիք կազմեք։ Նաև սա կարող է լինել, եթե երիտասարդ եք, բավականին, ապա երիտասարդ ժամանակ կարող եք ուղղակի ամուսնանալ, հիմա կարող եք որոշել, տեսնել ինչ-որ մեկին եւ որոշել ամուսնանալ կամ ուղղակի երիտասարդ մեկի հետ։ Դե դեզայնից մի փոքր տարիքով փոքր, այդպես նաև կարող է լինել։ Դե այսքանը սիրելիներս, թող որ փետրվար ամիսը միմիայն ձեզ հաջողություն բերի։ Մնացած տեսանյութերի մասին ավելի մանրամասն խոսեմ առանձին, որ ձեզ համար հասկանալի լինի, որովհետև մեկ ամսվա կանխատեսման մեջ անհնարին է մարդ այդքան ուղակի հիշի ինչ որ մի բան, դրա համար առանձին տեղեկություններ կասեմ, այդ ժամանակ ձեզ համար ավելի պարզ կլինի, թե ինչ է ձեզ սպասվում այս կամ այն մոլորակի տեղափոխության ժամանակ։ Իհարկե, այստեղ ունենք շատ կարևոր մոլորակներ։ Այսքանը ձեզ հաջողություն եմ մաղթում փետրվար ամսին։